Erasm Rotterdamci, Գովք հիմարության. Ձեզնից ոմանց գուցե թվա, որ իմ ասասների մեջ ավելի շատ հանդուգ են, քան ճիշտ բաներ կան, բայց քիչ ավելի ուշադիր դիտենք մարդկային կյանքը և իսկույն կտեսնենք, թե քանի քանիսը պարտք ունեն ինձ, որքան ջերմերանդորեն պաշտում են ինձ աշխարհիս և մեծերը, և փոքրերը. Ես հիմա իրար ետևից չեմ քննի բոլոր կացություններն ու դասերը, դա շատ երկար կքաշեր, ուստի կխոսեմ միայն նրանց մասին, որոնք ավելի կարևոր են։ Մնացածների վերաբերյալ ինքներդ էլ հեշտությամբ վճիր կարձակեք։ Արդարև, ինչու զբաղվեմ խաժամուժով, որն անկասկած ամբողջովին հպատակ է ինձ։ Հասարակ ցակում ունեցողները այնքան բազմապիսի ձևեր են տալիս հիմարությանը, ամեն օր այդ ասպարեզում այնպիսի նորարարություններ են հնարում, որ նրանց ծաղրելու համար 1000 դեմոկրիտեսն էլ քիչ կլիներ։ Առավել ևս, որ այդ դեմոկրիտեսներին մի նոր դեմոկրիտես պետք կլիներ։ Դուք չեք հավատա, թե ամեն օր մարդուկները ինչպիսի զվարճություն, ինչպիսի խնդություն, ինչպիսի հաճույք են պատճառում աստվածներին։ Նախամիջորեի զգաստ ժամերը աստվածները վարժվել են նվիրել մարդկանց վեճերն ու խոստումները լսելուն, բայց երբ նեկտար խմելուց հետո կորցնում են կարևոր նյութերով զբաղվելու ցանկությունը, ապա քաշվում են երկնից վերին բարձունքները և այնտեղից ցած նայում։ Դրանից ավելի հաճելի պատկեր չկա։ Անմահ աստված, ինչպիսի ներկայացում է հիմարների այդ խեղկատակային իրարանցումը։ Ես ինքս էլ սիրում եմ նստել այդտեղ պոեզիայի աստվածների շարքում։ Ահա մի մարդ, որ չորանում է ինչ-որ կնի կարմատի համար, և առավել ևս սիրահարվում է, որքան քիչ է փոխադարձություն ստանում։ Ահա մի ուրիշը առնում է օժիտ և ոչ թե կին, մի ուրիշը շնության է ուղարկում իր հարազատ հարսին, մյուսը արգոսի խանդոտությամբ հետևում է սրան, մեկն էլ սկի բերմամբ ինչ հիմարություններ չի ասում ու չի անում, օրինակ հրավիրում է վարձկան դերակատարների, որպեսզի սրանք իրենց դեմքով պատկերեն իր վիշտը, մյուսը լաց է լինում խորտմոր գերեզմանի վրա, սա էլ կոկորդն է կոխում այն ամենը, ինչ կարողանում է ճարել, թեև գուցե շուտով ստիպված լինի քաղցած մնալ։ Այս մեկը քնելուց ու անգործությունից հաճելի բան չի իմանում։ Կան և այնպիսիները, որոնք շարունակ աղմկում և անհանգստանում են ուրիշների գործերի արթիվ, իսկ իրենցը աչքաթող են անում։ Մյուսն էլ ոտից գլուխ պարտքերի մեջ է, կործանվելու նախորյակին, բայց երևակայում է իրեն հարուստ մարդ։ Մի ուրիշի համար էլ ավելի բարձր երանություն չկա, քան ողջ կյանքում մուրացիկի պես ապրելը, միայն թե ժառանգին շատ մնա։ Հասա էլ փոքր ու անհաստատ վաստակի համար ծովերն է չափչփում, ալիքներին ու քամիներին վստահելով իր կյանքը, որը չի կարելի գնել ոչ մի գումարով։ Մյուսը գերադասում է գանձեր որոնել պատերազմում, փոխանակ տանը անդոր ու անվտանգություն վայելելու։ Կլինեն և այնպիսիներ, որոնք հարստանալու ամենահարմար ուղին տեսնում են միայնակ ծերունիներին շողոքորթելու և նրանց աչքը մտնելու մեջ, երբ ուրիշներ են, ձգտելով նույն նպատակին, հարուստ պարավների աչքն են մտնում։ Ինչպիսի ուրախություն դրան հանդիսատես աստվածների համար, երբ թե առաջինները, թե երկրորդները իշացվում են նրանց կողմից, ում ուզում էին խապել։ Սակայն բոլորից հիմարն ու զզվելին առևտրական ցեղն է, որովհետև վաճառականները միտում են ամենանողկալի նպատակի և հասնում են դրան նողկալիագույն միջոցներով։ Շարունակ ստում են, երդվում, գողանում, նենգում, աչքակապություն անում։ Եվ այս ամենով հանդերձ երևակայում իրենց աշխարհի առաջին մարդիկ միայն նրա համար, որ նրանց մատները զարդարված են ոսկե մատանիներով։ Նրանց շուրջը պտտվում են շողոքորթ վանական եղբայրներ, որոնք հիանում են դրանց վրա, բարձրաձայն անվանում նրանց հարգարժան, հույս ունենալով մի փոքրիկ բաժին ստանալ անարդար վաստակված հարստությունից։ Բայց մի ուրիշ տեղ էլ երբեմն տեսնում ենք ինչ-որ պյութագորյանների, որոնց երկրային բոլոր բարիքները թվում են այն աստիճան ընդհանուր, որ նրանք չպահպանված ամեն ինչում, քաշում տանում են այնքան անխռով,
ասես օրինական ժառանգություն են ստացել։ Քիչ չեն եւ այնպիսինները, որոնք երևակայությամբ են միայն հարուստ։ Օրորվելով հաճելի երազներով, նրանք միանգամայն գոհ ու երջանիկ են լինում։ Ոմանք մարդկանց առաջ հարուստ են երևում, իսկ տանը երանդագին պահք են պահում։ Մեկը վատնում է ամբողջ ունեցվածքը, մյուսը բազմապատկում է ամեն միջոցներով։ Այս մեկը միտում է ժողովրդից ստանալ պատվավոր պաշտոն, մյուսը ամբողջ կյանքում նստում է տանը վառարանի մոտ։ Շատերը անվախճան դատեր են վարում, որպեսզի իրար առաջ կտրելով հարստացնեն քաշքշուկի սիրահար դատավորին ու նրա աջակից փաստաբանին։ Մեկը պետական հեղաշրջում է ծրագրում, մյուսը փառասիրական մտքեր փայփայում։ Մեկն էլ մեկնում է Երուսաղեմ, Հռոմ կամ Սանտիագո, որտեղ ոչ մի գործ չունի, իսկ տանը անտեր թողնում կնոջն ու երեխաներին։ Մի խոսքով, եթե նայենք լուսնից, ինչպես Մենիպոսը, մարդկային իրարանցումը, ապա կարելի է կարծել, թե տեսնում ենք կռվող, պատերազմող, դավող, կողոպտող, խափող, անառակացող, ծնվող, ընկնող, մեռնող ճանճերի կամ մոծակների երամ։ Չի էլ կարելի պատկերացնել, թե որքան շարժուն, որքան ողբերգություններ են տեղի ունենում այդ ոչ երկարակյաց արարածների կյանքում, որովհետև ամենուրեք պատերազմի փոթորիկը կամ ժանտախտը սպանում ու ոչնչացնում է նրանց բազում հազարներով։ Բայց ես բոլորից հիմար կլինեի և լիովին արժանի, որպեսի Դեմոկրիտեսը լիաթոք քրքջար ինձ վրա, եթե խելքիս փչեր թվել այստեղ ժողովրդի մեջ գոյություն ունեցող բոլոր հիմարություններն ու խենթությունները։ Ուստի դիմում եմ նրանց, որոնք մահկանացուների մոտ իմաստունի համբավ ունեն և, ինչպես ասում են, ոսկե ճյուղ են բռնած։ Դրանց մեջ առաջին տեղը գրավում են քերականները, մարդկանց մի ցեղ, որից ավելի դժբախտ, ավելի չարաբաստիկ ու աստվածներին ատելի չէր լինի աշխարում, եթե ես իմ բարեսրտությունից մղված նրանց արհեստի ծանրությունը չքաղցրացնեի մի քաղցր խենթությամբ։ Նրանք դատապարտված են ոչ թե հինգ անեծքի, որոնց մասին խոսում է հունական մի էպիգրամ, այլ հազարի, որովհետև մշտապես քաղցած են նրանք, կեղտոտ ու ողջ կյանքը անց են կացնում ուսումնարաններում։ Ուսումնարաններում, ասացի ես, ոչ, խորհրդածություններում, կամ ավելի ճիշտ, ջրաղացներում, տանջարաններում։ Մանչուկների բազմությամբ շրջապատված, նրանք վաղաժամ ծերանում են ուժից վեր աշխատանքից, խլանում են ճիչերից, հյուծվում են կեղտից ու գարշահոտությունից, և սակայն իմ ողորմածությամբ երևակայում են, թե առաջինն են մահկանացուների մեջ։ Չափազանց գոհ իրենցից, նրանք սարսափեցնում են երեխաների երկչոտ երամը իրենց ահեղ տեսքով ու ձայնով։ Խեղճերի մաշկը շերտավորում են ճիպոտով, վարոցով, մտրակով ու մոլեգնում, ըստ իրենց հայեցողության, ամեն ձևով, ճիշտ ինչպես առակի էշը։ Բայց կեղտն արդեն թվում է նրանց մաքրություն, գարշահոտությունը սուսամբարի բույր, իսկ սեփական ողորմելի ստրկությունը արքայական իշխանություն, այնպես որ իրենց բռնակալությունը նրանք չէին փոխի Ֆալարիսի կամ Դիոնիսիոսի հզորության հետ։ Բայց առանձնապես երջանիկ են նրանք իրենց արտասովոր գիտնական լինելու գիտակցությամբ։ Ամեն տեսակ անհեթեթ բաներ թխմում են նրանք երեխաների գլուխը։ Եվ այնուամենայնիվ, ով մեծ աստվածներ, որտեղ է այն Պալեմոնը կամ Դոնատոսը, որին նրանք արհամարանքով չնայեին։ Մի անհայտ կախարդանքով նրանք կարողանում են ներշնչել տխմար մայրիկներին ու ապուշ հայրիկներին նույն բարձր գաղափարը իրենց մասին, որից իրենք պինդ կարչել են։ Ավելացրեք դրան մի հաճույք ևս, երբեմն որոնել գտնել մի կիսաքայքայված թերթիկի վրա Անքիզի մոր անունը, կամ ինչ-որ կիսամորացված մի բառ, ինչպես մանրաձկունք, ծխունք կամ ծոնդ, և կամ որևէ տեղից պեղել, հանել կիսամաշ մակագրությամբ մի հին քարի բեկոր։ Ով Յուպիտեր, ինչպիսի աղմուկ կբարձրանա այն ժամանակ, ինչպիսի հրճվանք, ինչպիսի գովաբանություններ,
կարելի է ենթադրել, թե մարդը տիրել է Աֆրիկային կամ նվաճել է Բաբելոնը։ Մեկն էլ, կարդալով ամենուրեք իր սառը, ճլորած ոտանավորները և գտնելով հիանալու պատրաստ տխմարներ, սկսում է հավատալ, թե Վերգիլիոս Մարոնի հոգին տեղափոխվել է իր կուրծքը։ Սակայն ամենից ավելի զվարճալի է դիտել, թե ինչպես դրանք փոխադարձության հիմունքներով գովում ու դրվատում են իրար և միմյանց ականջի ետևն են քորում։ Բայց բավական է, որ մի կողմնակի մարդու մոտ նկատեն թեկուզ և ամենաչնչին սխալ, ով մեծն Հերակլես։ Ինչպիսի ողբերգություն կներկայացվի անմիջապես, ինչ վեճեր կառաջանան, ինչպիսի հայհոյանք, ինչպիսի վիրավորանքներ կժայթքեն։ Թող բոլոր քերականներն ատեն ինձ, թե սուտ եմ ասում։ Ես ծանոթ եմ մի իմաստագույն այրի, Հելլենագետի, Լատինագետի, մաթեմատիկոսի, բժշկի, բոլոր գիտությունների իսկական արքայի, արդեն մոտ 60-ամյա մարդու հետ, որը մոռանալով աշխարհումս ամեն ինչ 20 տարի է, ինչ տկնում ու տանջվում է քերականության վրա, մխիթարելով իրեն մինչ այն երջանիկ օրն ապրելու հույսով, երբ սովորի անսխալ տարբերել բոլոր 8 մասունք բանին, որին, ինչպես հայտնի է, չի կարողացել լիովին հասնել հելլենագետներից ու լատինագետներից ոչ մեկը։ Կարծես թե արժե պատերազմ սկսել, եթե մեկը հանկարծ շահկապն ընդունի Մագբայի տեղ։ Մանավանդ, որ մենք ոչ պակաս քերականություն ունենք, քան քերական, և նույնիսկ ավելի, որովհետև միայն իմ սիրելի Ալդը 5 այդպիսիք հրատարակել է։ Եվ ահա ծերուկը ոչ մի քերականություն բաց չի թողնում։ Նույնիսկ ամենաանմիտն ու անհեթեթը առանց ծայրեի ծայր ուսումնասիրելու ու անգիր անելու։ Ամեն ոգի կասկածով են անայում, խղճալիորեն վախվխում է, չլինի թե մեկը խլի իրենից տենչալի փառքը, չլինի թե կորչեն իզուր այդքան տարիների ջանքերը։ Դուք սա խենթություն կանվանեք, թե հիմարություն ինձ համար մեկ է։ Խոստովանեցեք միայն, որ իմ բարեհաճությամբ Արարածներից ողորմելիագույնը այնպիսի երանություն է զգում, որ չի ուզենա իր վիճակը փոխել անգամ Պարսից արքաների հետ։ Բավականին սակավ պարտական են ինձ բանաստեղծները, թեև իրենց արհեստի հատկությամբ ամբողջովին պատկանում են իմ կուսակցության։ Չէ՞ որ բանաստեղծները, ինչպես Արածն է ասում, ազատ մարդիկ են, որոնց ամբողջ գործն է շոյել հիմարների ականջները զանազան ցնդաբանությամբ և անհեթեթ արագներով։ Եվ այնուամենայնիվ, իրենց դատարկախոսությամբ ոչ միայն իրենք հույս ունեն անմահություն գնել և կենթանության օրոք նմանվել աստվածներին, բայց ուրիշներին ևս նույնն են խոստանում։ Ֆիլավտյան և Կոլակյան բարեկամություն են անում այդ դասի հետ ավելի, քան մի որևէ ուրիշի, և ընդհանրապես ես ավելի մնայուն ու հավատարիմ երկրպագուներ չունեմ։ Այնուհետև գալիս են ճարտասանները, որոնք թեև երբեմն չարաճճիություն են անում, փիլիսոփաների հետ խաղ անելով, բայց և այնպես դացյալ պատկանում են մեր կուսակցության, որի վկայությունն է այն հանգամանքը, որ նրանք այլ ցնդաբանությունների հետ նաև ջանասիրությամբ և մանրամասն նկարագրել են, թե ինչպես պետք է կատակել։ Զուր չէ, որ խոսքի արվեստի մասին Հերենիոսին ուղված ուղերձի հեղինակը, ով էլ նա լինի, հիմարությունն անվանում է կատակի տարատեսակներից մեկը։ Այդ ամբողջ դասի իսկական արքայի, Քվինտիլիանոսի աշխատության մեջ նույնպես կա մի գլուխ ծիծաղի մասին ավելի ընդարձակ, քան Իլիականը։ Հրետորները այնքան բարձր են գնահատում հիմարությունը, որ երբեմն փաստարկ չլինելու դեպքում ծիծաղով են գլուխները պրծացնում։ Իսկ ծիծաղելի խոսքերով քրքիջ առաջացնելու արվեստը անկասկած հիմարության վարույթին է ենթակա։ Նույն խմորից են հունցված նաև նրանք, ովքեր հույս ունեն անմահական փառք վաստակել, գրքեր լույս ընծայելով։ Դրանք բոլորն էլ շատ բանով պարտական են ինձ, մանավանդ նրանք, որոնք զանազան ցնդաբանություններով թուղթ են կեղտոտում վասնզի, ով գիտականորեն է գրում և սպասում սակավաթիվ գիտակների վճռին, չվախենալով նույնիսկ Պերսիոսի ու Լելիոսի նման դատավորներից։ Նա ինձ թվում է ավելի շուտ ցավակցության, քան նախանձի արժանի։
Մի նայեցեք, թե ինչպես են չարչարվում այդպիսի մարդիկ, ավելացնում են, փոփոխում, ջնջում, տեղափոխում, վերամշակում, ցույց տալիս բարեկամներին, այնուհետև մի 9 տարի հետո տպագրում, տակավին դժգոհ իրենց աշխատությունից և այդքան հսկումների, այդքան զոհողությունների և չարչարանքների գնով ձեռք են բերում մի չնչին վարձատրություն, մի քանի նուրբ գնահատողների հավանությունը։ Ավելացրեք դրան քայքայված առողջությունը, թարամած գեղեցկությունը, կարճատեսությունը, երբեմն էլ կատարյալ կուրությունը, աղքատությունը, նախանձոտությունը, ժուշկալությունը, վաղաժամ ծերությունը, վաղաժամ մահը, հո բոլորը չեմ կարող թվել։ Եվ մեր իմաստասերը իրեն համարում է այդ բոլոր տվայտանքների համար վարձատրված, եթե 2-3 նույնպիսի գիտնական կույրեր գովեն իրեն։ Ընդհակառակը, որքան երջանիկ է այն հեղինակը, որը լսում է իր ներշնչումները։ Նա գիշերները չի տքնի, այլ գրի կառնի այն ամենը, ինչ խելքին փչի և ընկնի գրչի ծայրին, թեկուզ նույնիսկ իր սեփական երազները ոչ մի բան վտանգի չեն թարգելով, բացի թղթի համար ծախսած մի քանի գրոշից և նախորոք իմանալով, որ ինչքան ավելի շատ ցնդաբանություն լինի իր գրվածքներում, այնքան անվրեպ դուր կգա մեծամասնությանը, այսինքն բոլոր հիմարներին ու տգետներին։ Նրա ինչ հոգսն է, եթե պատահաբար իր գիրքը կարդացած 2-3 գիտնականները արհամարանքով վերաբերվեն իրեն։ Ինչ է նշանակում սակավաթիվ խելացի մարդկանց ձայնը այս հսկայական ու աղմկալի ամբոխի մեջ։ Բայց ավելի խելամիտ են նրանք, որոնք իբրև իրենց հրատարակում են ուրիշինը, յուրացնելով այլոց աշխատությունների հրճակը այն հույսով, որ եթե նույնիսկ երբևէ մերկացնեն իրենց, թե գրագողություն են արել, ապա այնուամենայնիվ որոշ ժամանակամիջոցում իրենք կկարողանան օգտվել իրենց կեղծիքի շահերից։ Արժե տեսնել, թե ինչպիսի ինքնագոհությամբ նրանք մեջտեղ են գալիս, երբ գովեստ են լսում իրենց մասին, երբ բազմությունից մատնացույց են անում իրենց, սա այն ինչն է նշանավոր մարդը, երբ նրանք տեսնում են իրենց գրքերը գրախանութներում և ամեն մի էջի վրա կարդում իրենց անունը 2 մականունով հանդերձ, որոնք մեծ մասամբ օտարերկրյա են և նման են կախարդական հմայումների։ Բայց ով անմահ Աստված, չէ՞ որ դրանք ոչ այլ ինչ են, եթե ոչ լոկ անուններ։ Եվ ապա այնքան քչերին են դրանք հայտնի դառնում, եթե հիշենք աշխարի լայնությունն ու անընդգրկելիությունը։ Եվ արդեն շատ չնչին է նրանց թիվը, որոնք գովեստով կխոսեն նրանց մասին, ինչպիսի բազմազանություն էլ ունենան տգետների ճաշակները։ Ավելացնենք նաև, որ այդ անունները հաճախ հնարված են կամ վերցված հնամենի գրքերից։ Օրինակ, մեկը սնափարություն է անում Տելեմակի անունով, մյուսը Ստելենի կամ Լաերտի, այս մեկը Պոլիկրատի, այն մեկը Թրազիմակոսի։ Նույն հաջողությամբ մի ուրիշը կարող էր կոչվել Քամելյոն կամ Դդում, կամ իր գրքերը նշել փիլիսոփաների սովորությամբ Ալֆա, Բետա և այլ տարերով։ Սակայն ամենազվարճալին այն է, երբ հիմարներն սկսում են գովաբանել հիմարներին, տգետները տգետներին, երբ նրանք փոխադարձաբար փարաբանում են իրար, շողոմ նամակներ, ոտանավորներ ու ներբողներ գրելով։ Մեկը իր բարեկամին դարձնում է Ալկեոս, մյուսը Կալիմաքոս։ Սա գերազանց է Կիկերոնից, նա ավելի գիտուն է Պլատոնից։ Ոմանք ախոյաններ են փնտրում, որպեսզի մրցակցությամբ բազմապատկեն սեփական փառքը։ Երկմիտ խուժանը կերկփեղկվի հակառակ կարծիքներու։ Մինչև որ իրենց հաջողություններից գոհ մարտիկները ծրվեն հաղթական տեսքով և ամեն մեկը տրիումֆատոր զգա իրեն։ Իմաստունները ծիծաղում են նրանց վրա, ինչպես մեծագույն հիմարների։ Անվիճելի է, որ դա հիրավի տխմար բան է, բայց փոխարենը իմ հաճոյակամությամբ այդ մարդիկ ապրում են իրենց քեֆին և իրենց հաղթանակները չեն փոխի անգամ Սկիպիոնի հաղթանակների հետ։ Ասենք, գիտնականներն էլ, որոնք այնքան սրտանց զվարճանում են ուրիշի հիմարությունների վրա, պակաս պարտական չեն ինձ,
իսկ դա բացասել չեն համարցակվի, եթե իհարկե չեն ուզենա հրճակվել որպես ամենաապերախտ մահկանացուները։ Գիտնականների մեջ առաջին տեղը հավակնում են գրավել իրավաբանները և աչքի են ընկնում ամենաբարձր ինքնագոհությամբ, իսկ այդ միջոցին եռանդագին գլորում են Սիզիֆյան քարը։ Մի շնչով մեջ են բերում հարյուրավոր օրենքներ, ամենևին չմտահոգվելով, թե դրանք նվազագույն չափով առնչվում են գործին։ Գլոսները գլոսների վրա են կուտակում, մեկնաբանությունները մեկնաբանությունների վրա, որպեսզի իրենց աշխատանքը բոլորից դժվար թվա։ Վասնզի նրանց կարծիքով, որքան ավելի աշխատանք թափվի, այնքան կավելանա փառքը։ Նրանց պետք է միացնել նաև դրամախոսներին և սոփեստներին զրուցասեր մարդկանց մի ցեղ, ինչպես Դոդոնի պղինձը, որոնցից յուրաքանչյուրը շաղակրատության մեջ չի զիջի անգամ երկու տասնյակ ջոկովի սանամայրերի։ Ասենք, նրանք անհամեմատ ավելի երջանիկ կլինեին, եթե նրանց մեջ զրուցասիրությունը միացած չլիներ ծայրահեղ կռվարարության։ Ստեպ-ստեպ նրանք կատաղի վեճերի են բռնվում որևէ փուչ բանի համար և թեժ լեզվակռվում աչքաթող են անում ճշմարտությունը։ Եվ այնուամենայնիվ Ֆիլավթյան շռայլորեն երանություն է պարգևում նրանց, և մի երկու-երեք սիլոգիզմից ամուր կարչած, նրանք առանց տատանվելու մարտի են բռնվում ում հետ ասես և ինչ առիթով ասես։ Իրենց համառության մեջ նրանք անպարտելի են, եթե նույնիսկ հակադրես նրանց Ստենտորին։ Սրանց հաջորդում են երկար մորուքի և լայն թիկնոցի համար հարգվող փիլիսոփաները, որոնք իրենց են միայն իմաստուն համարում, իսկ մյուս մահկանացուներին խավարում մոլորվածներ։ Որքան երանավետ են զարանցում նրանք, անհամար աշխարներ կառուցելով, հաշվելով արեգակի, աստղերի, լուսնի և ծիրերի չափերը, կարծես չափել են սեփական թզով ու թելով։ Նրանք մեկնաբանում են կայծակների, քամիների, խավարումների և այլ անբացատրելի երևույթների պատճառները և երբեք որևէ բանի մասին չեն տարակուսում, կարծես թե տեղյակ են արարիչ բնության բոլոր գաղտնիքներին և հենց նոր են վերադարձել աստվածների խորհրդից։ Բայց չէ որ բնությունը ծիծաղում է իվերուստ նրանց բոլոր կրահումների վրա, իսկ նրանց գիտության մեջ արժանահավատ ոչինչ չկա։ Դրա լավագույն ապացույցը միմյանց դեմ մղած նրանց անվախճան վեճերն են։ Իրականում ոչինչ չիմանալով նրանք երևակայում են, թե իբր իմացել են ամեն ինչ, մինչդեռ իրենք իրենց ի վիճակի չեն ճանաչելու, և հաճախ կարճատեսության կամ մտածրիվության պատճառով չեն տեսնում իրենց ոտքի առջևի փոսերն ու քարերը։ Բայց եւ այնպես, դա չի խանգարում նրանց հայտարարելու, թե իրենք իբր մտահայում են իրերից բաժանված գաղափարներ, ունիվերսալներ, ձևեր, սկզբնական մատերիան, էությունները, առանձնակիություններ ու նման առարկաներ այն աստիճան նուրբ, որ Լինկեյնն անգամ, ինչպես ենթադրում եմ, չէր կարողանա նկատել դրանք։ Իսկ ինչպիսի արհամարանքով են նրանք նայում միամիտներին և իրար վրա կուտակում երանկյունիներ, շրջագծեր, քառակուսիներ և մաթեմատիկական այլ ձևեր, կազմելով դրանցից ամեն կողմից տարերի շարքերով, ասես զորաշարանով, շրջապատված լաբիրինթոսի նման մի բան, և այդպիսով թոզ փչելով անիրազեկ մարդկանց աչքին։ Նրանց մեջ կան այնպիսիներ, որոնք գուշակում են ապագան ըստ աստղերի ընթացքի, խոստանում են այնպիսի հրաշալիքներ, որ կախարդներն անգամ չեն երազել, և ի բախտավորություն իրենց գտնում են մարդիկ, որոնք այդ ամենին հավատում են։ Գալով աստվածաբաններին, ավելի լավ չէ լրության մատնել դրանց, չդիպչել կամարինյան ճահճին, ձեռք չտալ այդ թունավոր բույսին։ Այս ցեղի մարդիկ խիստ ամբարտավան են ու դյուրաբորբոք։ Մեկ էլ տեսար, հարցակվում են ինձ վրա իրենց հարյուրավոր կոնկլյուզիաններով ու պահանջում, որ հրաժարվեմ իմ խոսքերից։ Հակառակ դեպքում վարկենապես հայտարարում են ինձ հերետիկոսուհի։ Չէ որ նրանք վարժված են սարսափեցնել այդ որոտներով ամեն ոգի, ով ցանկալի չէ իրենց։ Աստվածաբանները, թեև այնքան հաճությամբ չեն ընդունում իմ բարերարությունները,
բայց եւ այնպես նրանք եւս պարտք ունեն ինձ, այն էլ ոչ փոքր։ Ֆիլավտիայից գայթակղած, նրանք երևակայում են իրենց երկնաբնակ, իսկ մյուս մահկանացուներին նայում են արհամարանքով եւ մի տեսակ խղճահարությամբ, ինչպես կեղտի մեջ վխտացող անասունների։ Ասես, զորաշարքի պես շրջապատված լինելով մագիստրալ դեֆինիցիաներով, կոնկլյուզիաներով, կորոլարիաներով, ակներև ու ենթադրական պրոպոզիցիաներով, նրանք այժմ այն աստիճան հնարագետ են դարձել, որ նրանց չես որսա նույնիսկ վուլկանի թակարդներով։ Իրենց մասնատումների եւ հենց նոր հնարած արտառոց բարերի օգնությամբ նրանք որտեղից ասես դուրս կպրծնեն եւ կկտրատեն ամեն մի հանգույց ավելի արագ, քան Թենեդոսի սակրով։ Նրանք ամենանվիրական գաղտնիքները բացատրում են իրենց կամայականությամբ։ Նրանց հայտնի է, թե ինչ հատակագծով է ստեղծված ու կառուցված աշխարը, ինչ ուղիներով է փոխանցվում սկզբնական մեղքի չարիքը հետնորդներին, ինչ ձևով, ինչ չափով և երբ բեղմնավորվեց անսկիզբն Քրիստոս կույսի արգանդում, ինչ իմաստով պարտ է հասկանալ հաղորդության ժամանակ կատարվող գոյափոխությունը։ Բայց սրանք ամենքին հայտնի ու մաշված հարցեր են։ Իսկ հիմա այլ հարցեր, որոնք նրանց կարծիքով ճշմարտապես արժանի են նշանավոր ու մեծ աստվածաբաններին, որ ակնթարթին տեղի ունեցավ աստվածային ծնունդը։ Քրիստոսի որդիությունը միապատիկ է, թե բազմապատիկ։ Հնարավոր է այն ենթադրությունը, թե Հայր Աստված ատեց որդուն։ Աստված կարող է արդյոք վերածվել կնոջ, սատանայի, էշի, դդումի կամ քարի։ Իսկ եթե նա իսկապես վերածվեր դդումի, կարող էր այդ դդումը քարոզել, հրաշքներ անել, խաչ հանվել։ Ինչ կպատահեր, եթե Սուրբ Պետրոսը պատարակ մատուցեր, երբ Քրիստոսի մարմինը կախված էր խաչից։ Կարելի է ասել, որ Քրիստոս այդ ժամանակ դեռ մնացել էր մարդ։ Թույլ կտրվի արդյոք ուտել ու խմել մարմնի հարությունից հետո։ Կան այդ հասկացություններին, հարաբերություններին, ձևերին, էություններին ու առանձնակիություններին վերաբերող անթիվ անհամար կատարելագործված նրբություններ, որոնք ոչ ոք չի կարող տարբերել սովորական աչքով, գուցե թերևս լինկեյը, որը ընդունակ է տեսնելու կատարյալ խավարում այն, ինչ ոչ մի տեղ չկա։ Ավելացրեք սրան այսպես կոչված գնոմները, այն աստիճան խճճված, որ ստոիկների պարադոքսները դրանց համեմատությամբ կարող են թվալ հանրամատչելի ընթացիկ ճշմարտություններ։ Օրինակ, այդ գնոմներից մեկն ասում է, թե 1000 մարդ մորթելը այնքան ծանր հանցանք չէ, որքան կիրակի օրը կարկատել մի աղքատ մարդու կոշիկը, և թե ավելի լավ է թույլ տալ աշխարի գործանումը բոլոր, ինչպես ասում են եղած չեղածով, քան թե ամենափոքր սուտ ասել։ Այս բոլոր գերտխմար նրբություններն ավելի հիմար են դառնում սխոլաստիկների շրջանում գոյություն ունեցող բազմաթիվ ուղությունների պատճառով, այնպես որ ավելի հեշտ է դուրս գալ լաբիրինթոսից, քան թե ռեալիստների, նոմինալիստների, թովմասականների, ալբերտիստների, օկամիստների, սկոտիստների և այլոց ցանցերից։ Այստեղ ես թվում եմ ոչ թե նրանց բոլոր աղանդները, այլ միայն ամենագլխավորները։ Այդ ամենի մեջ այնքան գիտականություն ու այնքան դժվարություն չկա, որ ես կարծում եմ, թե առաքյալներն անգամ կարիք կունենային մեկի, ոչ իհարկե Սուրբ Հոգու օգնությանը, ես թե ստիպված լինեին վեճի բռնվել մեր նորագույն աստվածաբանների հետ։ Պողոսը գործերով ապացուցեց իր հավատը, բայց դրա հետ նաև բավականին կարգապետական սահմանում չտվեց նրան, ասելով. «Զինչ են հավատք, եթե ոչ հուսելացոց իրաց հաստատություն և հանդիմանություն, որոց ոչն երևին»։ Նմանապես առաջադիմելով գթասրտության մեջ, նա չկարողացավ տրամախոսորեն մասնատել ու ճշգրիտ սահմանագծել գթասրտություն հասկացությունը։ Առաջին թուղթ առ Կորնթասիս, ԺԳ գլխում։ Որքան էլ բարեպաշտորեն առաքյալները կատարեին հաղորդությունը, այնուամենայնիվ
Եթե հերթով հարցնեին նրանց սկզբից մինչև վերջ գոյապոխության մասին, թե ինչպես Քրիստոսի մարմինը կարող է միաժամանակ լինել տարբեր վայրերում, այդ մարմնի առանձնահատկությունների մասին երկնքում, խաչի վրա եւ հաղորդության խորհրդում, եթե այնուամենայնիվ հարցնեին նրանց, թե հատկապես որ պահին է կատարվում գոյապոխությունը, քանի որ դրան կանչող խոսքերը արտաբերվում են որոշ ժամանակամիջոցում, ապա ես կարծում եմ, թե առաքյալները հազիվ պատասխանեին այնպիսի ճշտությամբ ու սրամտությամբ, ինչպես պատասխանում ու առաջարկում են իրենց սահմանումները սկոտիստները։ Առաքյալները ճանաչում էին Հիսուսի մորը, բայց նրանցից ո՞ր մեկը մեր աստվածաբանների օրինակով փիլիսոփայորեն բացատրեց, թե ինչ ձևով կույսը զերծ մնաց Ադամի մեղքից։ Պետրոսը դրախտի բանալիներ նստացավ նրանից, ում ընտրությունը չէր կարող անարժան լինել։ Եվ սակայն ես վստահ չեմ, թե Պետրոսը կմբռներ, ինչ ձևով կարելի է իր ձեռքում պահել գիտության բանալիները, չունենալով այդ գիտությունը, թե ոչ։ Առաքյալները շատերին են մկրտել, եւ այնուամենայնիվ ոչ մի անգամ ոչ մի բառ չեն ասել, թե որն է մկրտության ձևական, նյութական, գործող ու վերջնական պատճառը, եւ որն է նրա ջնջելի եւ անջնջելի բնույթը։ Նրանք աղոթում էին, բայց աղոթում էին ի հոգույն, հետևելով միայն ավետարանական խոսքին. «Հոգի է Աստված, եւ երկրպագվածն նորա հոգով եւ ճշմարտությամբ պարտ է երկիր պագանել»։ Նրանց հավանորեն հայտնի չէր, թե ածուխով մի տախտակի վրա նկարած պատկերին էլ պարտ է աղոթել նույն երկյուղածությամբ, ինչպես Քրիստոսին, եթե միայն փրկիչը պատկերված է երկու մատները պարզած, մազերը չխուզած և գլուխը շրջանակող լուսապսակի վրա երեք ելուստով։ Եվ ով կարող էր հասուլինել դրան, եթե 30 տարի չուսումնասիրեր Արիստոտելի և Դումս Սկոտի ֆիզիկան ու մետաֆիզիկան։ Առաքյալները բարիքել էին պարգևում, բայց երբեք պատշաճ տարբերություն չէին դնում բարեշնոր բարիքի և բարերարական բարիքի միջև։ Նրանք հորդորում էին բարի գործեր կատարել, սակայն տարբերություն չէին դնում պարզապես բարի գործի, գործոն բարի գործի և արված բարի գործի միջև։ Ամենուրեք նրանք քրիստոնեական սեր էին ներշնչում, սակայն բնածին սեր չէին անջատում ձեռք բերված սիրուց և չէին բացատրում սերը ակցիդենց է, թե սուբստանց, ստեղծված, թե չստեղծված բան։ Առաքյալներն ատում էին մեղքը, բայց կանգնած տեղս մեռնեմ, թե առանց սկոտիստների մոտ կրթություն ստանալու, նրանք կկարողանային տալ գիտական սահմանումը, թե ինչ բան է մեղքը։ Ոչ ոք ինձ չի համոզի, որ իբր թե Պողոսը, որ իր գիտնականությամբ գերազանցում էր մյուս առաքյալներին, թույլ տար իրեն այնքան անգամ դատապարտել մրցությունները, հակաճառությունները, տոհմագրությունները եւ այլ, ինչպես նա է ասում բանավեճերը, թեկուզ եւ իրազեկ լինի տրամախուզության բոլոր բաղիվներին։ Այստեղ հաշվի պետք է առնել եւ այն, որ այդ ժամանակի բոլոր դիսպուտները շատ կոպիտ ու պարզ էին, համեմատած մեր այժմյան աստվածաբանության վարդապետների, ավելի քան Քրիսիպոսյան նրբություններին։ Բայց քանի որ հիշյալ վարդապետները շատ համեստ մարդիկ էին, ապա առաքյալների գրվածքներում որևէ անհեթեթ կամ ոչ բավականաչափ գիտական բան նկատելով չեն դատապարտում այդ տեղերը, այլ պատշաճ մեկնաբանություն են տալիս դրանց։ Նրանք մշտապես արժանին հատուցում են հնության գրվածքներին և առաքելական անվանը։ Եվ ընդհանրապես Հերակլեսը վկա, խիստ անարդարացի կլիներ առաքյալներից բացատրություն պահանջել այնպիսի բաների մասին, որոնց վերաբերյալ ոչ մի խոսք չեն լսել իրենց ուսուցչից։ Իսկ երբ այդպիսի հատվածներ պատահում են Ոսկեբերանի, Բարսեղի կամ Երոնիմոսի գրվածքներում, ապա մեր աստվածաբանները սահմանափակվում են լուսանցքներին գրելով, քննարկման չի ընդունվում։ Եթե առաքյալները և եկեղեցու հայրերը այնուամենայնիվ կրապաշտական փիլիսոփաներին հերքելու ճարը գտան, ինչպես նաև իբնե այնքան համար հրեաներին, ապա
հասնում էին դրան ավելի շուտ հրաշքներով ու արդար կյանքով, քան սիլոգիզմներով։ Մանավանդ, երբ հիշում ենք, որ հակառակորդներից ոչ մեկը ընդունակ չէր ըմբռնելու թեկուզ և Սկոտի Քվոդլի Բետումը։ Իսկ հիմա ո՞ր հեթանոսը, ո՞ր հերետիկոսը չի խոնարհվի այդպիսի կատարելագործված նրբությունների առջև, եթե ասենք, նա մի կոպիտ, դրանք հասկանալու անընդունակ դմբոց է, կամ դրանց վրա ծիծաղելու պատրաստ մի անամոթ չէ, և ոչ էլ հավասար գուպարի բռնվելու պատրաստ ոչ բանիմաց մարդ, ինչպես մոգը հանդես է գալիս մոգի դեմ, կամ կախարդական սրիտերը մարտնչում է նմանապես այդպիսի զենք ունեցող թշնամու հետ։ Վերջին դեպքում նրանց մրցությունը նման է Պենելոպեի ձեռագործին, որն ամեն երեկո քանդում էր իր հյուսածը և շարունակ նորից էր սկսում։ Ոչ, իմ կարծիքով շատ խելացի կվարվեին քրիստոնյաները, եթե հզոր կոհորտների փոխարեն, որոնք վաղուց անտիփոփոխական հաջողությամբ արդեն պատերազմ են մղում թուրքերի ու սարակինոսների դեմ, ռազմադաշտ ուղարկեին ճղճղան սկոտիստներին, համար օկամիստներին, անպարտելի ալբերտիստներին և ամբողջ մնացած սոփեստական զորքը։ Այնժամ մենք կդիտեինք պատմության ամենաընտիր պատերազմն ու մինչև այսօր չտեսնված հաղթանակը։ Եվ հիրավի, ով այնքան սառնասիրտ է, որ չբոցավառվի այդ գիտական նրբություններից, ով այնքան բթամիտ է, որ չգնահատի նրանց ամբողջ սրամտությունը, ով այնքան սրատես է, որ որևէ բան նկատի այդ անթափանց խավարում։ Բայց չլինի ձեզ թվա, թե այս ամենը, ասում եմ, պարզապես իսեր կատակի։ Ամենևին չէի զարմանա այդպիսի ենթադրության վրա, վասնզի աստվածաբանների մեջ ևս կան մարդիկ, որոնք ծանոթ են իսկական գիտության, ուստի և նրանց սիրտը խառնում է աստվածաբանական անհեթեթ մանվածապատություններից։ Կան և այնպիսիններ, որոնք ատում են դրանց սրբապղծությունից ոչ պակաս և մեծագույն դժբախտություն են համարում պիղծ շրթունքներով քննախոսել այնպիսի խորհրդավոր բաների մասին, որոնք տրված են մեզ ավելի շուտ լուրումունջ երկրպագելու, քան թե պարզաբանելու, վիճաբանության դնելու համար, դիմելով հեթանոսներից վերցված տրամախոսական հնարքներին և պղծելու աստվածային թեոլոգիայի վեհությունը սառն, ավելին, զազրելի խոսքերով ու ասույթներով։ Իսկ մեր վարդապետները այդ միջոցին ծայրաստիճան գոհ են իրենցից։ Ծափահարում են իրենք իրենց և այնքան կլանձված են լինում իրենց հրճվեցնող անհեթեթությամբ, որ ոչ գիշեր, ոչ ցերեկ մի ազատ րոպե չի մնում, որպեսզի բացեն ավետարանը կամ Պողոսի թղթերը։ Այսպես, զրախոսելով դպրոցներում, նրանք երևակայում են, թե իրենց սիլոգիզմներով պահում են փլչելու պատրաստ տիեզերական եկեղեցին, ինչպես որ բանաստեղծների գրվածքներում Ատլանտն է իր ուսերի վրա պահում երկնակամարը։ Եվ միթե ձեր կարծիքով հաճելի չէ տրորել ու մոմի նման ձևավորել խորհրդավոր սրբազան ուսմունքը, տալով մի քանի սխոլաստիկների հեղինակությամբ ամրապնդված Սոլոնի օրենքներից, պապական կոնդակներից էլ բարձր սեփական եզրակացությունները։ Միթե հրճվանք չի պատճառում երևակայել իրենց ամբողջ երկրային շրջանակի գրաքննիչները, պահանջելով բանադրումը ամեն ոգի, ով թեկուզ մի մազաչափ կխոտորի նրանց ակներև ու ենթադրական եզրակացություններից և պատգամախոսի նման կկանխագուշակի։ Այս հաստատումը գայթակղիչ է։ Այն մյուսը անպատկար։ Սրանից հերետիկոսություն է հառնում։ Այդ մյուսը խժալուր է։ Այսպիսով ոչ մկրտությունը, ոչ ավետարանը, ոչ Պողոսն ու Պետրոսը, ոչ Սուրբ Երոնիմոսը, ոչ Օգոստինոսը, ոչ նույնիսկ Թովմա Արիստոտելացողը իզորու չեն մարդուն քրիստոնյա դարձնել, եթե նա չարժանանա իմաստաբանող բակալավրերի հավանության։ Ինչպես կրահենք, թե քրիստոնյա չէ ամեն ոք, ով հաստատում է այնպիսի ասույթների նույնությունը, ինչպես օրինակ Մատուլա Պուտես և Մատուլա Պուտետ, Օլլա է Ֆերվերե և Օլլամ Ֆերվերե,
եթե մեր իմաստուններն այդ մասին չխոսեին։ Ով եկեղեցին դուրս կբերեր այնքան մոլորությունների խավարից, որոնք ճիշտ է ոչ ոք էլ չէր նկատի, եթե դրանցից կախված չլինեին համասարանական խոշող կնիքներ։ Ճշմարիտ ասեմ, երանյալ են բոլոր նրանք, ովքեր կարող են նվիրվել այդպիսի զբաղմունքների։ Նկարագրում են Տարտարոսը այնպիսի մանրամասնություններով, ասես շատ տարիներ եղել են այդ հանրապետության քաղաքացիներ, ովքեր իրենց հայեցողությամբ կառուցում են երկնային նոր ոլորտներ, դրանց հետ և 10-րդը բոլորից ընդարձակն ու գեղեցիկը։ Այդ բոլոր ցնդաբանությունից աստվածաբանների գլուխներն այնքան են ուռել, որ ըստ իս Յուպիտերն անգամ այդպիսի ծանրություն չէր զգում ուղեղում, երբ պատրաստվելով աշխարհ բերել Պալլասին դիմեց Վուլկանի օգնությանը։ Ուստի և մի զարմանակ, եթե նրանք հրապարակային դիսպուտների գալիս գլուխը փաթաթում են անհամար ժապավեններով։ Առանց այդ նախազգուշական միջոցի նրանց գլուխները կարող էին տրաքել։ Ես ինքս հաճախ ի վիճակի չեմ զսպել ինձ ծիծաղելուց, նայելով այդ պարոններին, որոնք երևակայում են, թե իսկական աստվածաբան են գլխավորապես այն պատճառով, որ խոսում են այնքան կոպիտ ու բարբարոսական լեզվով։ Ըստ այդմ, նրանք այնքան խիստ են կակազում, որ նրանց հասկանալ կարող է միայն դրանց նման մի ուրիշ կակազ, բայց իրենց անորոշ մրթմրթոցը համարում են խորամտության նշան ամբոխի խելքին անմատչելի։ Քերականության օրենքները նրանց անհամատեղելի են թվում սրբազան գիտության արժանիքին։ Այո, իրավի զարմանալի է աստվածաբանների մեծությունը, որոնց միայն թույլ է տրված խոսել սխալներով։ Ասենք, այդ իրավունքը նրանք բաժանում են բոլոր կոշկակարների հետ։ Նրանք երևակայում են իրենց համարյա թե աստվածներ, երբ լսում են, թե ինչպիսի ակնազությամբ անվանում են իրենց դաստիարակ մեր։ Այս մականվան մեջ նրանց թվում է հրեական քառատարի նման մի բան։ Նրանք պնդում են, թե անվայել է դաստիարակ մեր բարերը գրել փոքրատար։ Իսկ եթե մեկը պատահաբար ասի հակառակը, մեր դաստիարակ, ապա դրանով ծանրագույն վիրավորանք կհասցնի նրանց աստվածաբանական մեծության։ Իրենց բարեկեցությամբ աստվածաբաններին ամենամոտը այսպես կոչված բարեպաշտ անապատական վանականներն են։ Թեև այս մականունը ամենևին չի պատշաճում նրանց, չէ որ դրանց մեծ մասը հեռու է ամենայն բարեպաշտությունից, և ոչ ոք անապատաբնակներից ավելի հաճախ չի պատահում մեզ բոլոր մարդաշատ վայրերում։ Չգիտեմ, թե վանականներից ավելի դժբախտ ով կլիներ, եթե ես այնքան բազում ձևերով օգնություն չփութայի նրանց։ Նրանք իրենց հանդեպ այնպիսի միահամուր ատելություն են առաջացրել, որ նույնիսկ պատահաբար վանականի հանդիպելը համարվում է վատ նշան, մինչդեռ իրենք կատարելապես գոհ են իրենցից։ Նախ նրանք հավատացած են, որ գերագույն բարեպաշտությունը բոլոր գիտություններից խստագույնս հեռու մնալն է, և ամենալավը գրագիտություն բնավ չիմանալը։ Այնուհետև իշային ձայներով եկեղեցիներում իրենց համար անհասկանալի սաղմոս կարդալով նրանք մնում են համոզված, թե մեծ երանություն են պատճառում սրբերին։ Նրանցից շատերը հպարտանում են իրենց փնթիությամբ ու մուրացկանությամբ, և սարսափելի աղմուկ են բարձրացնում դռների մոտ ողորմություն պահանջելիս։ Աներես կերպով խռնվում են հյուրանոցներում, լցվում են սայլերն ու նավերը, ոչ սակավ վնաս հասցնելով մյուս մուրացկաններին։ Իրենց կեղտոտությամբ, տգիտությամբ, կոպտությամբ ու անամոթությամբ այդ անուշիկ մարդիկ, ինչպես իրենք են կարծում, մեր աչքում նման են առաքյալներին։ Հաճելի է տեսնել, թե ինչպես նրանք ամեն ինչ անում են ըստ կանոնագրքի, համարյա մաթեմատիկական ճշգրտությամբ, և Աստված չանի, եթե խախտվի այդ կարգը։ Նախատեսված է մի անգամ ընդմիշտ, թե քանի հանգույց պետք է ունենա վանականի կոշիկը, ինչ գույնի լինի գոտին, ինչ նշաններով աչքի ընկնի նրա հագուստը, ինչ գործվածքից պարտ է կարել դա, ինչ լայնություն պետք է ունենա գոտին, ինչ ձևի ու չափի կնգուղը, կուլակը ընդլայնությամբ քանի մատնաչափ ունենա, և քանի ժամ քնելու իրավունք է տրված վանականին։ Ում համար պարզ չէ,
թե որքան անարդար է այս արտաքին հավասարությունը մտքի ու մարմնակազմության բնական անհավասարության պայմաններում։ Եվ սակայն այս սննդաբանության պատճառով նրանք ոչ միայն չափազանց բարձր են դասում իրենց աշխարհիկ մարդկանցից, այլև արհամարում են միմյանց։ Առաքելական սիրո ուխտ անելուց հետո նրանք ողբերգական ճառեր են ժայթքում, հենց որ տեսնում են սովորականից քիչ ավելի մուգ, սքեմ կամ գոտի կապած ոչ այնպես, ինչպես պարտ է։ Նրանց մեջ կհանդիպենք և այնպիսի խստաբարու աղոթողների, որոնք վրայից անպայման հագնում են կոպիտ չուխա, իսկ տակից կարում են մի ուրիշ քաթանե զգեստ։ Ուրիշներն էլ ընդհակառակը, վրայից քաթանե են հագնում, իսկ տակից բրդե։ Ոմանք վախենում են ձեռք տալ դրամի, ասես թույնի, բայց ամենևին չեն վախենում ոչ գինուց, ոչ էլ կանանց հպվելուց։ Սակայն ամենից ավելի երանդագին հոգ են տանում նրանք իրար նման չլինելուն։ Նրանց նպատակն այն չէ, որ ըստ հնարավորին ավելի նմանվեն Քրիստոսին, այլ այն, որ ըստ հնարավորին ավելի խիստ տարբերվեն այլ միաբանությունների վանականներից։ Բավականին հաճույք են զգում նրանք նաև իրենց մականուններից։ Օրինակ, ոմանք անվանում են իրենց պարանակիրներ, բայց պարանակիրներն էլ դարձյալ բաժանվում են կոլետների, մինորիտների, մինիմների և բուլիստների։ Այնուհետև գալիս են բենեդիկտյանները, բերնարդինյանները, բրիգիտյանները, օգոստինոսյանները, վիլհելմյանները, հակոբյանները, կարծես պարզապես քրիստոնյա կոչվելը բավական չէ։ Դրանց մեծ մասը այնքան բարձր կարծիք ունի ծեսերի և մարդկային չնչին ավանդությունների մասին, որ երկինքն իսկ հազիվ է արժանի վարձատրություն համարում այդպիսի ծառայության համար։ Ոչ ոք չի էլ մտածում, որ Քրիստոսը այդ ամենը տեսնելով կհարցնի իր միակ պատվիրանը, այսինքն սիրո օրենքը կատարելու մասին։ Այնժամ մեկը իցույց կդնի ամեն տեսակ ձկնից ուրած իր փորը, մյուսը կթափի 100 կոտ սաղմոս, երրորդը կթվի բյուրավոր պահքերը և մատնացույց կանի իր փորը, որ քանի անգամ քիչ էր մնացել պայթեր պասը բացելուց հետո։ Մեկը մեջտեղ կբերի այնքան մեծականակ ծեսեր, որ 7 առևտրական նավ հազիվ կարող են տեղափոխել։ Մի ուրիշը կսկսի պարծենալ, որ 60 տարի շարունակ դրամի ձեռք է տվել ոչ այլ կերպ, քան նախապես երկու ձեռնոց հագնելով։ Մեկն էլ ցույց կտա այն աստիճան կեղտոտ ու ճենճոտ սքեմը, որ ամեն մի նավաստի կգարշեր դրանից։ Մյուսը կհիշեցնի, որ ավելի քան 55 տարի ինքը վարել է մշտապես նույն տեղին գամված սպունգի նման։ Սա կվկայակոչի իր ձայնը, որ խրպոտվել է անընդհատ երգեցողությունից։ Մեկը մենակությունից մատնվել է լեթարգիական քնի, մյուսի լեզուն է փայտացել երկարատև լռությունից։ Բայց Քրիստոսը, ընդհատելով նրանց անվախճան պարծենկոտությունը, կասի, որտեղից է հրեաների այս նոր ցեղը։ Միայն մի օրենք եմ ես իմը ընդունում, և հենց դրա մասին էլ մինչև հիմա ոչինչ չեմ լսում։ Մինչդեռ ժամանակին ես միանգամայն բացահայտորեն, առանց որևէ առակի կամ այլաբանության, հորենական ժառանգությունը խոստացա ի վարձատրություն ոչ թե կնգուղի, ոչ թե աղոթքների, ոչ թե ուտելիքից զուսպ կենալու, այլ մի միայն գթասրտության, գթասիրության առարկների համար։ Ես չեմ ճանաչում նրանց, որոնք շատ լավ են իմանում իրենց սխրանքները։ Ով ուզում է ինձնից ավելի սուրբ երևալ, թող գրավի, եթե հաճո է Աբրաքսուսյան երկինքը, կամ հրամայի մի նոր երկինք կառուցել այն մարդկանց համար, որոնց տխմար ավանդությունները իմ պատվիրաններից բարձր են դասել։ Ինչ եք կարծում, ինչպես քիթ ու մռութը կկախեն վանականները, լսելով, որ նավաստիներին ու սայլապաններին իրենցից գերադասում են։ Բայց միարժամանակ նրանք իմ ողորմածությամբ կարող են զվարճանալ բարի հույսերով։ Թեև նրանք հերացված են հասարակական գործերին մասնակցելուց, այնուամենայնիվ ոչ ոք չի համարձակվում անտեսել նրանց, մանավանդ մուրացիկ վանականներին, որոնք խոստովանության շնորհիվ իմանում են ուրիշների բոլոր գաղտնիքները։
Այդ գաղտնիքները նրանք պահում են սրբությամբ ու թերևս միայն հարբած վիճակում երբեմն զվարճացնում են թասընկերներին առանձնապես ծիծաղելի պատմություններով։ Ասենք, այդ ժամանակ էլ նրանք հատուկ անունները չեն ասում և միայն նայած գործի հանգամանքներին հնարավորություն են տալիս կռահելու, թե ում մասին է խոսքը։ Բայց եթե մեկը կատաղեցնի այդ պիծակներին, նրանք հրապարակային քարոզներում բարեխղճորեն կշշպրեն դրան, կտան թշնամու անունը, թեկուզև ակնարկություններով, բայց այնքան դիպուկ, որ ամեն ոք կհասկանա, բացի նրանցից, որոնք առհասարակ ոչինչ չեն հասկանում։ Եվ չեն դադարեցնի նրանք իրենց հաչոցը, մինչև մի համեղ պատառ չգցես նրանց բերանը։ Որ կատակերգակը կամ հրապարակների ճղճղանը կհամեմատվի նրանց հետ, երբ նրանք ամբիոնից ճամարտակում են ծիծաղելիորեն ընդթորինակելով հին աշխարի ճարտասանների կերպերն ու շարժուձևերը։ Անմահ Աստված, ինչպիսի շարժումներ են անում ձեռքերով, ինչպիսի ճարպկությամբ բարձրացնում են ձայնը, ինչ գեղգեղանքներ են անում, ինչպես են կոտրատվում, ինչ ծամածրություններ անում, ինչպես ամեն տեսակ կաղկանձում։ Եվ պերճախոսության այս արվեստը մեծ խորհրդավորությամբ մի վանական եղբայրը փոխանցում է մյուսին։ Ու թեև ես չպետք է իմանայի դրա բոլոր նրբությունները, այնուամենայնիվ կփորձեմ պատմել այդ մասին հենվելով կրահումների ու ենթադրությունների վրա։ Նախ եւ առաջ բանաստեղծներից վերցրած սովորությամբ նրանք դիմում են Մուսային։ Այնուհետև պատրաստվելով խոսել գթասրտության մասին, սկսում են խոսել Նեղոսի եգիպտական գետի վերաբերյալ կամ Խաչի խորհրդի մասին քարոզելիս խիստ տեղին հիշատակում են բաբելոնյան վիշապ Բելին։ Սկսելով զրուցել պահքի մասին, նրանք թվարկում են զոդիակոսի 12 նշանները, իսկ հավատի մասին դատողություններ անելիս կսկսեն խոսել շրջանի քարակուսու վերաբերյալ։ Ես ինքս լսել եմ մի կարգին հիմարի, ներեցեք խնդրեմ, ուզում էի ասել գիտնականի, որը Սուրբ Երրորդության խորհրդի մեկնաբանությանը նվիրված փայլուն քարոզում ցանկանալով նպաստավոր գաղափար տար իր ուսումնասիրության մասին և շոյել աստվածաբանների լսողությունը, դիմեց մի բոլորովին նոր եղանակի, այսինքն խոսք բացեց նախ բարերը կազմող տարերի, ապա վանկերի, հետո խոսքը կազմող բարերի և վերջապես անունների ու բայերի, գոյականների ու ածականների համաձայնության մասին։ Շատ ունկնդիրներ զարմանում էին, ոմանք էլ արդեն իրենց համար կրկնում էին Հորացիոսի տողը։ Ուր ես ծռում քո բարբաջանքը։ Իվերչո քարոզիչը եզրակացրեց, որ քերականության հիմնական տարերքի մեջ է Սուրբ Երրորդության պատկերն ու նմանությունը, և այնքան համոզիչ կերպով ապացուցեց դա, որ ոչ մի մաթեմատիկոս չէր կարողանա նրան հասնել։ Այդ գեր աստվածաբանը 8 ամիս քրտինք էր թափել իր ճարի վրա և նույնիսկ կուրացել ինչպես խլուրդը, սուր տեսողությունը զոհաբերելով իսեր մտած սրբության։ Բայց ինքն այնքան էլ վիշտ չի անում դրա համար, կարծելով, որ դեռ էժան գնեց իր փառքը։ Ես լսել եմ մի ուրիշ աստվածաբանի ևս, 80-ամյա և այն աստիճան գիտնական, որ նրան կարելի է ընդունել հարյալ ի մերելոց դունս սկոտի տեղ։ Մեկնելով Հիսուսի անվան խորուրդը, նա զարմանալի նրբությամբ ապացուցեց, որ նրա անվան տարերը պարունակում են այն ամենը, ինչ կարելի է ասել փրկչի մասին։ Քանզի այդ անունն ունի միայն 3 հոլովական ձև, բացահայտ նմանություն աստվածային երրորդության։ Այնուհետև առաջին հոլով Իսուս վերջանում է Սյով, երկրորդը Իսու ույով, երրորդը Իսում մյով, և դրա մեջ է անճար գաղտնիքը, այսինքն հիշյալ 3 տարերը պարունակում են, նշանակում են, որ Հիսուսը Սումմուս, Մեդյուս և Ուլտիմուս է, այսինքն վերին, միջին և վերջին։ Մնում էր մի ուրիշ, ավելի խորհրդավոր գաղտնիք, որը բացատրվում է մաթեմատիկայի միջոցով
եթե Հիսուս բառը բաժանենք երկու հավասար մասի, ապա մեջտեղը կմնա ու տառը։ Այս տարի հրեերենն անունն է Սին, իսկ շոտլանդերեն Սին նշանակում է մեղք։ Սրանից հայտնի է դառնում, որ Հիսուսը նա է, որ իր ուսերին վերցրեց աշխարհի մեղքերը։ Այսքան արտասովոր ներածականից զմայլված ունկնդիրները, մանավանդ աստվածաբանները, քիչ մնաց քար դառնային Նիոբեի նման։ Իսկ ինձ ծիծաղելուց քիչ էր մնացել պատահեր նույն փորձանքը, ինչ պատահեց փայտե Պրիապոսին, երբ սա մի անգամ ստիպվեց ականատես լինել Կանիդիայի ու Սագանայի գիշերային խորհուրդներին։ Եվ զարմանալի էլ չէ, քանի որ այդպիսի սկզբնավորություններ չեն հանդիպում ոչ Հելլեն Դեմոսթենեսի, ոչ էլ լատինացի Կիկերոնի գրվածքներում։ Նրանք բոլորովին անպետք էին համարում այն ներածականը, որ շատ էր հեռու խնդրո առարկայից։ Սակայն մեր ճարտարները, արտասանելով իրենց այսպես կոչված պրեոմբուլը, հավատում են, որ այնքան ավելի ճարտասանական գեղեցկություն կա դրա մեջ, որքան հեռու է նա մնացած ճարի բովանդակությունից, ուստի և ջանում են ունկնդիրներից կորզել հետևյալ հիացական շշուկը. «Հիմա ուր կծռի»։ Սրան հաջորդում է ավետարանի մի փոքրիկ հատվացի վերապատումը։ Հրետորը մեկնաբանում է դա հապշտապ և կարծես անցողակի, այնինչ ըստ էության հենց միայն դրա մասին էլ պետք է խոսեր։ Այնուհետև չորրորդ, մի նոր դիմակ դնելով, քարոզիչը առաջ է քաշում ինչ-որ աստվածաբանական պրոբլեմ, որ մեծ մասամբ ոչ երկրին է վերաբերում, ոչ երկնքին։ Ահա այստեղ էլ սկսվում է գեր վերամբարձ աստվածաբանությունը, ունկնդիրների ականջներում թնդում են փարաշուկ վարպետների, կատարելագործված վարդապետների, սերովբեական վարդապետների, սուրբ վարդապետների և անհերքելի վարդապետների տիտխոսները։ Այնուհետև գալիս են մեծ ու փոքր սիլոգիզմները, եզրահանգումները, եզրակացությունները, դատարկագույն նախադրյալները և սխոլաստիկական այլ բանդագուշանք, որ առաջարկվում է տգետ ամբոխին։ Հուսք ուրեմն, կատարվում է 5-րդ արարը, որ պահանջում է ամենաբարձր ճարպկություն ու հմտություն։ Քարոզիչը հրամցնում է ձեզ ինչ-որ հիմար ու կոպիտ արակ, քաղված հայելի պատմականից կամ գործք հռոմեականից, և մեկնաբանում է դա այլաբանորեն, տրոպոլոգիորեն և անագոգիորեն։ Սրանով էլ ավարտվում է ճառը էլ ավելի հրեշավոր, քան Եղջերուա քաղը, որի մասին Հորացիոսը խոսում է «Եթե կնոջ գլուխը և այլն հայտնի չափատողի մեջ»։ Մեր քարոզիչները չգիտես ումնից լսել են, թե պատշաճ է ճառն սկսել ըստ հնարավորին ցածրաձայն, և ահա սկսում են արտասանել նրանք իրենց ճառը այնպիսի ձայնով, որ իրենք էլ չեն կարող իրենց ասածը լսել։ Բայց արժե ընդհանրապես խոսել, երբ ոչ ոք չի հասկանում քեզ։ Նրանք լսել են նաև, որ բարձր բացականչությունները հուզում են առաջացնում ունկնդիրների հոգու մեջ։ Ուստի խոսքն սկսելով սովորական ձայնով, նրանք հանկարծ հասցնում են կատաղի վայնասունի, թեկուզ և բոլորովին անտեղի։ Ճիշտ եմ ասում, երբեմն ուզում ես երթվել, որ այդպիսի քարոշչին օգտակար կլիներ Էլլեբորը։ Այնուհետև նրանք լսել են, որ ճառը պետք է ասել աստիճանաբար ոգևորվելով, և առաջին մի քանի նախադասությունները փոքրի շատ է վայելուչ արտասանելուց հետո նրանք հանկարծ սկսում են կոկորտ պատրեցնել, թեկուզ և խոսքը վերաբերի ամենաչնչին բաներին, և կաշվից դուրս են գալիս այնքան ժամանակ, մինչև շունչը կտրվի։ Եվ ապա անգիր են արել նրանք այն ամենը, ինչ հնադարյան ճարտասաններն ասել են ծիծաղի մասին, ուստի և իրենք էլ ճգնում են կատակներ անել։ Բայց ինչպիսի կատակներ, սիրալիր Աֆրոդիտե, այնպես գեղաշնոր, այնպես տեղին, որ թվում է, թե լսում ես քնարի նվագակցությամբ երգող էշի։ Երբեմն նրանք փորձում են և խայթել, բայց ըստ այդմ ավելի շուտ խտտտացնում են, քան թե վիրավորում։ Իսկ ամենա անսկող շողոքորթությունը
ջանում են մատուցել որպես ուղղամտություն և անկեղծություն։ Ընդհանրապես այդ բոլոր քարոզները լսելուց հետո ուզում ես երթվել, որ դրանց հեղինակները իրենց արվեստը սովորել են հրապարակների ճոռոմախոսներից, թեև այնուամենայնիվ այս վերջիններին չեն հասնում։ Ինչ էլ որ լինի, նրանք շատ տեսակետներից այնքան նման են իրար, որ անկասկած կամ սրանք են իրենց ճարտասանությունը վերցրել նրանցից կամ նրանք սրանցից։ Եվ այնուամենայնիվ անշուշտ ոչ առանց իմ աջակցության նրանք գտնում են ունկնդիրներ, որոնք պատրաստ են հարգել նրանց որպես իսկական դիմոսթենեսների ու կիկերոնների։ Առանձնապես թանկ են գնահատում նրանց տաղանդը առևտրականներն ու կնիկները։ Հենց սրանց էլ գերազանցորեն ջանում են սիրաշահել քարոզիչները, որովհետև առաջինները պատրաստ են անարդար վաստակածից մի փոքր մասնահատում անել ամեն ոգի, ով կկարողանա շոյել իրենց, իսկ երկրորդները բարեհաճ են հոգևոր դասի նկատմամբ շատ պատճառներով, մանավանդ այն պատճառով, որ վարժվել են վանականների կրծքի վրա զեղել ամուսինների վերաբերյալ իրենց գանգատները։ Հիմա կարծում եմ, ինքներդ էլ տեսնում եք, թե որքան շատ պարտական է ինձ մարդկանց այդ ցեղը, որոնք ճղճիմ ծեսերի, անհեթեթ ցնդաբանությունների ու վայրենի վայնասունների միջոցով մահկանացուներին ենթարկում են իրենց բռնակալությանը, իսկ իրենց էլ երևակայում են նոր Պողոսներ ու Անտոնիոսներ։ Հաճությամբ եմ ես բաժանվում այս անազնիվ դերասաններից, որոնք աստվածավաղ ձևանալով սև ապերախտությամբ են վճարում իմ ողորմածության համար։ Եվ հաճույքով եմ սկսում խոսել արքաների և տոհմիկ պալատականների մասին, որոնք հարգում են ինձ ազնվական մարդկանց արժանի ուղղամտությամբ և անգեղծությամբ։ Ինչ կլիներ, եթե այս պարունները թեկուզ մի կես ունկիաչափ առողջ դատողություն ունենային, որքան տխուր ու աննախանձելի կլիներ նրանց կյանքը։ Ճիշտ եմ ասում, ոչ ոք չէր ձգտի իշխանության այդպիսի թանկ գնով, ինչպես երթմնազանցություն և սպանություն, եթե նախորոք կշրադատեր, թե ինչպիսի բեռ է առնում իր ուսերին ամեն ոք, ով ցանկանում է թագավոր լինել։ Ով իր ձեռքն է վերցրել կառավարման ղեկը, պարտավոր է մտածել միայն հասարակական և բնավել ոչ իր մասնավոր գործերի մասին, ոչ մի մատնաչափ չնահանջել օրենքներից, որոնց նա և հեղինակն է, և կատարողը, մշտապես հետևել պաշտոնատար անձանց ու դատավորների անկաշառելիությանը։ Նա շարունակ ամենքի աչքի առաջն է որպես մի բարերար աստղ, որն իր մաքրությամբ ու անարատությամբ կործանումից պահպանում է մարդկային ցեղը, կամ որպես ամենքին մահ բերող մի ահեղ գիսաստղ։ Մնացած բոլոր անձանց արատները կործանարար են, սակավաթիվ մարդկանց համար և մեծ մասամբ մնում են թաքուն, սակայն վեհապետը այնքան բարձր է դրված, որ եթե նա թույլ տա իրեն թեկուզ նվազագույն չափով շեղվել պատվի ուղիներից, անմիջապես ասես ժանտախտ է տարածվում նրա հպատակների մեջ։ Արքաների հզորությունն ու հարստությունը բազմապատկում են ուղիղ ճանապարից շեղվելու նրանց առիթները։ Որքան ավելի սանձարձակություն, վայելք, շողոքորթություն, պերճանք լինի նրանց շուրջը, այնքան ավելի աչալուրջ պետք է հետևեն նրանք իրենց, որպեսզի չսխալվեն ու որևէ բանով չմեղանչեն իրենց կոչման պարտավորությունների դեմ։ Վերջապես ինչպիսի դավեր, ինչպիսի ատելություն, ինչպիսի վտանգներ են դարանակալում նրանց, չխոսելով արդեն այն անխուսափելի ակնթարթից զգացած վախի մասին, երբ միակ ճշմարիտ արքան հազիվ կպահանջի նրանցից նույնիսկ նվազագույն զանցանքի համար, կպահանջի առավել խստությամբ, որքան ավելի լայն իշխանություն էր տրված նրանց։ Եթե կրկնում եմ, արքան մտքում կշրեր այս ամենը և այդ տեսակ ուրիշ շատ բաներ, իսկ այդպես էլ կաներ, եթե առողջ բանականություն ունենար, ապա կարծում եմ, հաճույք չէր զգա ոչ քնելուց, ոչ էլ ուտելուց, բայց շնորհիվ իմ պարգևների, արքաները բոլոր հոգսերը գցում են աստվածների վրա և ապրում են առատության և ուրախության մեջ, իսկ որպեսզի իրենց անդորը չխռովեն, թույլ են տալիս իրենց մերձենալու միայն այնպիսի մարդկանց,
որոնք վարժվել են սոսկ հաճելի բաներ ասելու։ Նրանք հավատացած են, որ ազնվորեն են կատարում իրենց միապետական պարտականությունը, եթե երանդագին որսի են գնում, բուծում են ցեղական հովատակներ, ծախում են իրենց օգուտն ապահովելով, իհարկե, պաշտոններ ու աստիճաններ և ամեն օր նոր միջոցներ են հնարում լցնելու իրենց գանձարանը, քաղաքացիներից խլելով նրանց կարողությունը։ Դրա համար ճիշտ է, պահանջվում է մի պատշաճ պատրվակ, այնպես որ ամենաանարդար գործը արտաքուստ արդարացիի նմանություն ունենա։ Այս դեպքում, որպես գործերի համեմունք, մի քանի շողոքորդ խոսքեր են ասվում հպատակների հոգիները գրավելու նպատակով։ Հիմա երևակայեցեք, չէ՞ որ դա կյանքում ևս պատահում է։ Օրենքներից անգետ մի մարդու, համարյա հանուր բարորության անմիջական թշնամու, որ հետամուտ է միայն իր անձնական օգտին, անզնատուր է եղել հեշտասիրության, ատում է գիտությունը, ճշմարտությունն ու ազատությունը, ամենից ավելի քիչ է մտածում պետության բարգավաճման մասին, բայց ամեն ինչ չափում է սեփական շահերի ու տենչանքների չափով։ Կախեցեք դրա վզից բոլոր առաքինությունների միացումը խորհրդանշող ոսկե շղթա։ Դրեք գլխին թանկարժեք գոհարներով պճնված թագ, որը հիշեցնում է, թե դրա կրողը պարտավոր է ամենքից գերազանցել իր առաքինությունների մեծությամբ։ Տվեք ձեռքը Գայիսոն, արդարադատության ու անկաշար արդարացիության այդ խորհրդանշանը։ Վերջապես հագցրեք նրան ծիրանի վսեմ հայրենասիրության նշանը։ Եթե վեհապետը այդ բոլոր զարդարանքները զուգադրի իր վարած կյանքին, ապա վստահ եմ, կամաչի իր զգեստից և կսարսափի, թե չլինի մի որևէ զվարճաբան ծաղրի առարկա դարձնի այդ փառահեղ արտու զարդը։ Իսկ ինչ ասենք պալատական իշխանների մասին։ Հավանորեն նրանցից ավելի ստրկահաճ, ստորակարշ, գրեհիկ ու զազրելի ոչինչ չկա, այնինչ բոլոր գործերում նրանք ուզում են առաջինները լինել։ Մի բանում միայն նրանք ծայրաստիճան համեստ են։ Բավականալով իրենց ոսկե ճամուկ զգեստներով, թանկարժեք քարերով, ծիրանիով և խիզախության ու իմաստության այլ արտաքին նշաններով պճնվելով, այս երկու բաների բուն էությունը ամբողջովին զիջում են մյուս մարդկանց։ Նրանց երջանկության համար լիուլի բավական է այն, որ նրանք կարող են արքային անվանել իրենց տերը, ամեն մի պատեհ արթիվ մատուցել նրան իրենց հարգանքը, առատորեն շրայլելով բերճաշուկ դիտղոսներ, ինչպես ձերդ պայծառափայլություն, ձերդ փառահեղություն, ձերդ մեծություն։ Որքան ճարպկորեն սովորել են նրանք երեսից սրբել ամոթի շարայլը։ Այս երկու արվեստը վերին աստիճանի պատշաճում է տոհմիկ մեծատունին և պալատականին, բայց ուշադիր նայիր և կտեսնես, որ քո դիմաց կանգնած են իսկական ֆեակներ, Պենելոպեի փեսացուները։ Արձագանքը շատ ավելի լավ կհուշի ձեզ այս չափածոյի վերջավորությունը, քան թե ես։ Քնում են նրանք մինչև կեսօր, վարձկան մի տերտեր պատրաստ կանգնած է նրանց անկողնի մոտ, և հենց որ պարոնն արթնանա, սա հապճեպորեն կատարում է ժամասացություն։ Դրան հաջորդում է նախաճաշը, որը վերջանալուց գրեթե անմիջապես հետո մատուցում են ճաշը։ Այնուհետև զառեր, ցպիկախաղ, գրազներ, խեղկատակներ, ծաղրացուներ, ցոփուհիներ, կատակախաղեր ու զվարճություններ։ Մեջընդմեջ մի երկու անգամ նախաճաշիկ խմիչքներով հանդերձ։ Հետո գալիս է ընթրիքի ժամը, որին հաջորդում է գինարբուկը բազմաթիվ Յուպիտերը վկա ձոնումներով։ Այսպիսով, առանց նվազագույն ձանձրույթի անցնում են ժամեր, օրեր, տարիներ, դարեր։ Անգամ ես երբեմն սրտանց զվարճանում եմ, նայելով այդ երկարապոչերին։ Ահա մի դերատի դիկին, որ իրեն աստվածուհիներին հավասար է երևակայում, որովհետև ետևից քարշ է տալիս մի երկար տտուն։ Ահա մի պնդակազմ ու հուշկու երիտասարդ արմունկներով հրում է հարևաններին, որպեսզի բոլորն էլ իրեն տեսնեն Յուպիտերի կողքին։ Ահա և մի ուրիշը երջանիկ է նրանով, որ իր վիզը պճնված է ոչ միայն հարստությամբ, այլ մարմնական ուժը ի ցույց տնող ծանր շղթայով։
Պապերը, կարդինալներն ու եպիսկոպոսները ոչ միայն պերճաշուկությամբ մրցում են արքաների հետ, այլ երբեմն էլ գերազանցում են նրանց։ Հազիվ թե մեկի մտքով անցնի, որ Վուշե ձյունասպիտակ զգեստը նշանակում է անբասիր կյանք։ Ում մտքով կանցնի, որ երկճյուղ և երկու ծայրերը հանգույցով իրար բերված խույրը նշան է հին և նոր կտակարանների կատարելագույն իմացության։ Ո՞վ է հիշում, որ ձեռնոցով պատված ձեռքերը, խորհուրդները մաքուր և ամենայն երկրայինից զերծ կատարելու նշանն են, որ գավազանը արտահայտում է հոտին զգոնությամբ հոգ տանելը, իսկ եպիսկոպոսական խաչը մարդկային բոլոր կրքերը հաղթելը։ Եվ ահա, ես հարցնում եմ, նա, ով մտածի այս բոլոր իրերի ենթադրվող նշանակության մասին, հարկադրված չի լինի արդյոք վարելու հոգսերով ու թաղծով լի կյանք, բայց համարյա բոլորն ընտրել են օգտակար մասը և միայն իրենց են հովվություն անում, ոչխարների հոգսը դնելով կամ Քրիստոսի և կամ թափառական վանականների ու իրենց տեղապահների վրա։ Եվ ոչ ոք չի հիշի, որ եպիսկոպոս բառն ինքնին նշանակում է աշխատանք, հոգս և ջանասիրություն։ Միայն փող կորզելու մասին են նրանք իսկապես մտահոգվում, և այս կետում, ինչպես վայել է եպիսկոպոսին, խիստ աչքաբաց են։